Հայաստան Ադրբեջան խաղաղության պայմանագրի բանակցությունների երրորդ փուլը կարող է տեղի ունենալ մինչև տարեվերջ։ Այս մասին հայտարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը Մոսկվայում իր ռուս գործընկեր Սերգեյ Լավրովի հետ հանդիպումից հետո։ Ադրբեջան на основе пяти базовых принципов Ադրբեջանը 5 հիմնարար սկզբունքների հիման վրա պատրաստել է պայմանագրի նախագիծ եւ ներկայացրել հայկական կողմին, որից հետո տեղի է ունեցել բանակցությունների երկու փուլ։ Մեկնաբանությունների երրորդ փաթեթը մենք արդեն ներկայացրել ենք հայկական կողմին եւ կարծում ենք, որ արդեն հնարավոր է խաղաղության պայմանագրի բանակցությունների երրորդ փուլը կազմակերպել։ Թե երբ կկնքվի խաղաղության պայմանագիրը, Բայրամովը չի ասել։ Ինքը ուզում է, որ հնարավորինս շուտ ստորագրվի այդ փաստաթուղթը, թեև համոզված է, որ իրատեսական չէ Հայաստանի հետ եղած խնդիրները մոտակա ժամանակում լուծելը։ Позитив в данном вопросе. Ռուսաստանի արտգործնախարարը նկատում է, ինչպես կողմերն են որոշել, խաղաղության պայմանագիրը պետք է հիմնված լինի Ալմաաթայի հռչակագրի վրա։ Մենք առաջվա պես պատրաստ ենք օգնել, այս առումով վճռորոշ նշանակություն ունեն հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Այդ օրը կողմերը վերահաստատել են իրենց վճռականությունը լուծելու բոլոր խնդիրները ՄԱԿ-ի կանոնադրության եւ 1991 թվականի դեկտեմբերի Ալմաաթայի հռչակագրի и Алматинской декларации декабря 1991 года. Մոսկվայում Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները մանրամասն քննարկել են հայ-ադրբեջանական կարգավորման ամբողջ համալիրը։ Ըստ Լավրովի, մինչեւ այժմ ընդունված երկկողմ հայտարարությունները ամուր հիմք են հետագա երկխոսության համար։ Эти документы, по нашему общему убеждению, остаются. Այդ փաստաթղթերը մեր համոզմամբ մնում են ամուր եւ հուսալի հիմք բոլոր հարցերի լիարժեք կարգավորման համար, ներառյալ տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակումը, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը եւ խաղաղության պայմանագրի կնքման վերաբերյալ կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերելը։ По заключению мирного договора. Լավրովը Բայրամովի հետ հանդիպմանը նաև հայտարարել է, որ 3+3 ձևաչափով հանդիպում է նախապատրաստվում։ Հիմա օրակարգն ու ժամկետներն են համաձայնեցնում։ Ինչպես գիտեք, 2021 թվականի դեկտեմբերի սկզբին էր Մոսկվայում տեղի ունեցել 3+3 տարածաշրջանային խորհրդատվական հարթակի առաջին նիստը Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի, Հայաստանի, Իրանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Պաշտոնական Թբիլիսին հրաժարվել էր մասնակցել քննարկումներին։ Արմենի Հովսեփյան, Նորայն Շարբաթյան, Հայլուր, Երևան։